Ձեզ հիմա Ջեյմս ապարություններով դիմավորում ենք, Ջեյմս! Բարի եկո վիտամին կլապ! Մենք հայրը նոր տարին շատ առանձնահատուկ ձևով ենք նշում ու կարևորը շատ երկար։ Հիմա առաջարկում եմ տեսնենք նոր տարուց առաջ ու հետո եկող օրերին բնորոշ որոշակի արտահայտություններ ու իրավիճակներ։ Ամեն ինչ սկսում եմ մոտավորապես սենց, դեկտեմբերի կեսերից վսյո ես տարի ոչ մի բան չեմ սարքելու, տները փակելու եմ, նստեմ տունը։ Բայց արդեն մի քանի օր հետո, քանի խախանդա բերեմ պասուստոլ մի լոբինուսի սերը թրջեմ։ Դեկտեմբերի 24, ես ձունը չի դարավ 80 դրամ։ Դեկտեմբերի 25, ես տարի լոբով պաշտետ չեմ սարքելու, մեկա ոչ մեկ չի ուտում։ Դեկտեմբերի 26, ես ձունը չի դարավ 100 դրամ։ Դեկտեմբերի 27, բայց ոնց որ սալատները քչություն են անում, բեր փոթոգի պաշտետ էլ սարքեմ։ Դեկտեմբերի 27, ես ձունը չի դարավ 150 դրամ։ Դեկտեմբերի 28, վայ, ցուցակի մեջ գառոխն եմ մոռացել գրեմ։ Դեկտեմբերի 31, միակ օրը տարվա մեջ, երբ մենք ազգովի լողանում ենք։ Դեկտեմբերի 31, ժամը 12-ին 10 պակաս, այն տոլմեն արագացրեք, նախագան արդեն խոսում։ Նույն օրը ժամը 1-ին 10 պակաս, հլը միացրեք, Մոսկվա տենանք են Պուտինը ինչ է ասում։ Ամսի 31-ի սաղ գիշեր, հեռախոսիդ վրա կապ կա։ Հունվարի 1, միակ օրը տարվա մեջ, երբ մարդիկ առավոտյան զարթնում են, հանվում ու գնում պարկում քնելու։ Հունվարի 1-ի առավոտվանից ու հլը մի քանի օր ազատ մեքենա չունենք։ Իսկ ով էլ հասցնում է փողոցում բռնի, թալանը ինչ է օպերայից երիտասարդական 3000 դրամ։ Հունվարի 3, հլը քաշի սրանից իմ սարքած բդից ուրիշ ոչ մի տեղ չեք ուտելու։ Հունվարի 4, այսքան բանկա սեղանին, պամիդորով ձվածեղն ինչ ես անում։ Հունվարի 5, լավելի քիչ լցրեք, հլը 1000 տուն ունենք մտնելու։ Հունվարի 7, այս բամբաներկեն հաստատ իրանք չէին բերել, չէ։ Հունվարի 8, ինչիա չարազի մեջ մենակ չամիչը։ Հունվարի 10, այս փորս ինչիա ցավում չեմ հասկանում։ Հունվարի 16-ի կոմերն էլ բամիատեն տոլմից չլներ ուտեինք։ Ու մեկ էլ օգոստոսի 17-ին, երեխեք են ծիրանի կորիզը դրեք մի կոմ նոր տարուն կդնենք սեղանին։ Ձմեր պապի չկա, շնորհակալություն, Ջեյմս։